Մեծամասնությունը չեն հասկանում իրավիճակը։ Մարդու մատը որ կտրում է, արյուն ա գալիս ու ցավացնում է։ 10 կոպեկ ա կորցնում, սկսում է ման գալը որ գտնի։ Մենք կորցրել ենք, եւ ցավն ենք կորցրել, եւ հայրենիք ենք կորցրել, եւ ամեն ինչ ենք կորցրել։ Ի՞նչ ա կատարվում։ Ձեզ ասում են մնայք կռվեիք։ Ալեն Սիմոնյանն է ասում։ Ալեն Սիմոնյանը որ ասում են, գար կողքս կանգներ կռվեր։ Բա որ ասում միասնական ենք եղել այն ժամանակ։ Սփյուռքից էլ են եկել։ Մեր լեգենդար Ավոն Ամերիկայից եկավ ստեղ, զոհվեց հանուն հայրենիքի։ Լավ, ինչու Եվ շատ շատերը։ Ինչու է այսպես գեներացվում, հա, այս ատելությունը արցախցիների նկատմամբ։ Մինչև կառավարությունը չփոխվի,